Ուզում եմ Արթուրիս առաջվա պես տեսնել։ 3 ամիս առաջ 13-ամյա Արթուրի մայրն ընդամենը մեկ երազանք ուներ։ Ուզում էր, որ տղան վիրահատվի, առողջանա եւ հնարավորինս շուտ նախկին կյանք վերադառնա։ Այսօր Արթուրն արդեն անկողնում գամված չէ, բարի ու սրտացավ մարդկանց աջակցության շնորհիվ վիրահատվել ու ապաքինման ճանապարհին է։ Պահը գալիս է, մեկ-մեկ վախ կա, որ չեն օգնի, մարդիկ չարացած են, բայց այս դեպքից հետո ես կարծիքս փոխել եմ բոլորի մասին։ Մինչև այսօր էլ փոխանցում անում եմ։ Մեկ տարի առաջ Ասրյանների ընտանիքում ողբերգություն տեղի ունեցավ։ Մեր նկարահանումից շաբաթներ անց ընտանիքի հայրը Գևորգը երկարատև ծանր հիվանդությունից հետո մահացավ, անկատար թողնելով ավագ դստեր երազանքը։ Երազել եմ իմ սենյակ ունենամ ռոզվի գույնի։ Շատ կարճ ժամանակահատվածում հարյուրավոր անծանոթ մարդիկ համախմբվեցին։ Նրանց փոխանցումների շնորհիվ Էլմիրայի երազանքը իրականացավ։ Կատարվել է իմ երազանքը, ունեմ իմ ռոզվի սենյակը։ Կուզեի պապան մեր հետ լինել, երբ որ պապեն կարոտում եմ, նա մը նկարի։ Շատ շնորհակալ եմ Բարերար.am-ից, բարի մարդկանցից, ով որ օգնել են։ Մեկ տարի առաջ գործարկվեց Բարերար AM կայքն ու հավելվածը։ Վարդանյան ընտանիք բարեգործական հիմնադրամը նպատակ դրեց օգնել սոցիալապես ծայրահեղ ծանր պայմաններում գտնվող ընտանիքներին, հնարավորություն տալով մեր շուրջ ապրող մարդկանց եւս առանց միջնորդի մասնակից դառնալու այս բարի գործին։ Երազանքն եմ թեկուզ մի հատ տոմիկ։ Վագոն տնակից վագոն տնակ, վարձով տնից տուն։ Հեղնարը ամուսնալուծությունից հետո երկու երեխաների հետ օթևանել է ուր պատահի։ Մանկատան նախկին սանը երազանք ուներ ունենալ թեկուզ փոքր բնակարան, որտեղ կկարողանար ստեղծել իր ջերմ անկյունը։ Բարի մարդկանց շնորհիվ տուն ունենալու ու Հեղնարի երազանքը իրականություն դարձավ։ Ես կյանքում չէի հավատա, որ ես կյանքում տուն կունենամ։ Ես որ կունենամ իմ 4 անկյունը։ Ամուսնու մահից հետո Ռիփսիմեն ստիպված էր միայնակ մեծացնել որդիներին։ Արդեն գոյություն ունեցող խնդիրներին գումարվել էր եւս մեկը։ Ինչպես են վճարելու ամսական 90,000 տան վարձը։ Երկու օր առաջ էլ նորից տանտերը զանգեց, վարձից ուզեց, ասեցի, որ չեմ կարող վճարել։ Տունը, որտեղ վարձով ապրում էր ընտանիքը, բարի մարդկանց շնորհիվ արդեն նրանց սեփականությունն է։ Երեխաները չեն հավատում մինչև առ այսօր, որ մեր դուռը չեն ծեծի, մեզանից գումար չեն ուզի։ Շատ եմ ուրախացել, որ այս տունը արդեն մերն է։ Ամիսներ առաջ Կիրակոսյանների ընտանիքն ապրում էր կողք կողքի գտնվող այս վագոն տնակներից մեկում եւ երազում է տնակների օգնությամբ բնակելի տուն կառուցելու մասին։ Այս երկու դոմիկն է, մեկը նվիրատվություն են արել, մեկը մենք ենք անել, ուզում ենք կպցնել միասին իրար։ Բարերար AM-ը փոխեց նաև այս ընտանիքի ճակատագիրը։ Տնակները միացրեցին, քարե շերտով պատեցին, տանիք կառուցեցին։ Չենք սպասում էլի, որ այդպես արձագանք կլինի, շատ բարի մարդիկ կլինեն, որ միանգամից այսպես ոտքի կկանգնենք։ Ես ուզում եմ աշխատեմ, ինձ ցուլիկ առնեմ։ Վագոն տնակում ապրող Սարգիսի ընտանիքը ոչ թե մեկ, այլ միանգամից 6 ցուլիկ ունի արդեն։ Կերակրում եւ խնամում են, ինչպես հարկն է։ Ընտանիքը ցուլիկների հետ կապված մեծ նպատակներ ունի։ Մտադիր են ձմռանը կենդանիներին վաճառել եւ տուն կառուցել։ Զանգել են, ասել են՝ դա Ելենան, ասում եմ՝ այո, այդ 100 դրամը ես փոխանցում եմ ձեզի, ձեր ընտանիքին, իրոք շնորհակալ եմ, իրանք իրանց 100 դրամն էլ ներդրել են իմ երեխեքի համար։ Սրանք մի քանի տասնյակ հաջողված պատմություններից մի քանիսն են միայն։ Մեկ տարվա ընթացքում Բարերար AM-ի շնորհիվ օգնության կարիք ունեցող 52 ընտանիքների կողքին կանգնեցին հազարավոր մարդիկ, այդ թվում ճանաչված ու սիրված արտիստներ, որոնք իրենց աջակցության շնորհիվ լուսավորեցին ու փոխեցին տվյալ ընտանիքների կյանքը։ Ես ուզում եմ, որ ես իմ գալը օրինակ լինի իմ ընկերների, կոլեգաների համար։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է դառնալ բարերար։ Կարևոր չէ գրպանի մեծությունը, կարևորը մարդու սրտի մեծությունն է։ Այդքան բան։ Քնարիկ Պետրոսյան, Ժամը լրատվական։